Իտալական մաֆիան հռոմում Արևանգել Ալիևի դստերը, խոշոր իրարանցում Ադրբեջանում, FaceTime 247 կետրոն գրում եմ։ Եվ այսպես, մինչ Ադրբեջանում ուշքի չեն գալիս նախագահ Ալիևի հետ Գյանջայի շրջանում տեղի ունեցած աղմկահարույց միջադեպից, նրա կրտսեր դստերը վերաբերվող սենսացիոն լուրը կայծակնային արագությամբ տարածվում համացանցի իտալական տիրույթում։ Պարզվում է հռոմի չամպինո հանավակայանից դուրս գալիս արևանգվել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի կրտսեր դուստրը Արզու Ալիևան։ Անհայտ հանցագործները նրան եւ նրան ուղեկցող տղամարդու զենքի սպառնալիքի տակ նստեցրել են այլ մեքենա եւ տարել անհայտ ուղությամբ։ Եվ ահա ժամեր անց Արզու Ալիևան կապնվում է հոր հետ եւ հեկեկալով տեղեկացնում, որ իրենք Կոզանոստրա խմբավորման կողմից են առևանգվել եւ որպես փրկագին իրենցից պահանջում են 500 միլիոն եվրո գումար, որը պետք է վճարվի 24 ժամվա ընթացքում։ Ալիևը սարսափահար անջատում է հեռախոսը եւ շտապ կանչում է իր մոտ երկրի ԱԱՑ տնօրենին եւ ոստիկանության պետին, հրամայելով պաշտոնական գրություններ ուղարկել թե Իտալիա եւ թե Ինտերպոլ, հայտնելով տեղի ունեցածի մասին։ 3 ժամ անց կրկին զանգում է առևանգված դուստրը և օրնալով եւ հետ կրտալով հայտնում, որ հորարած քայլերի հետևանքով իր աչքի առաջ հենց նոր գնդակահարեցին ընկերոջը, եւ որ նրանք ասում են, որ եթե եւս մեկ պաշտոնատար անց հետաքրքրվեց իրենցով, ապա հաջորդ գնդակահարվողը ինքն է լինելու։ Ալիևի դուստրը ասում է նաեւ առևանգողների փոխված պահանջը, ըստ որի 24 ժամը դարձել է 12, իսկ 500 միլիոնը 1 միլիարդ եվրո։ Եվ ահա այս ամենից հետո Ալիևը այլ տարբերակ չգտնելով կանչում է իր մոտ երկրի գլխավոր գանձապետին եւ հրամայում Ղարաբաղի գրաված շրջաններին մադրվող օգնության անվան տակ նշված հաշվին փոխանցել պահանջվող գումարը եւ գոնե դրանով փրկել դստերը։ Գանձապահը սարսափած եւ ախորած դուրս է գալիս նրա մոտից, եւ քանի որ իր համար վաղուց նորություն չէր Ալիևների ընտանիքի անձնական խրախճանքների եւ կարիքների համար պետական բյուջեից փող դուրս գրելը, այդպես էլ անում է։ Եւ ժամեր անց Ռոմ Բաքու չարտերային չվերթով Ադրբեջանը վերադառնում Արզու Ալիևան։ Հիշեցնենք, որ Վաշինգթոն Փոստը լրագրողական հետաքրքրությամբ դեռևս տարիներ առաջ պարզել էր, որ Ալիևը ների երեխաները միայն Դուբայում 175 միլիոն դոլարի գույք ունեն, ընդ որում Ալիևյան չափահաս worth-ն են պատկանում 64 միլիոն դոլար արժեքով 9 շքեղ առանձնատներ։ Սակայն դստեր վերադառնալուց հետո Ալիևը տեղի ունեցած ավարտված չի համարում, քանի որ նրա մոտ խորը կասկածներ կային, որ արտաքուստ իտալական մաֆիայի անվան տակ շատ հնարավոր է, որ արևանգումը կազմակերպած լինեն հայերը։ Իսկ ինչն էր նրա մոտ այսպիսի կասկածանքների հիմք հանդիսացել, պարզվում է օրերս։ Գորշ գայլերը սկսել են ընդդեմ Ռուսաստանի իրականացնել սադրիչ քայլեր, Slim.am-ը գրում է։ Թուրքիայի Գորշ գայլեր ազգայնական կազմակերպության քաղաքական թևը ներկայացնող ազգայնական շարժում կուսակցությունը կրկին իրականացնում է սադրիչ եւ հակառուսական քայլ։ Այս անգամ կուսակցության կողմից պաշտոնական ոգի կոչվել է չեչենական անջատողական շարժման առաջնորդ Ջոհար Դուդաևի հիշատակը, որ Ռուսաստանում համարվում է ահաբեկիչ։ Նշենք, որ 1996-ի ապրիլի 26-ի այս օրը Դուդաևը սպանվեց ռուսական հատուկ ծառայությունների կողմից։ Ընդ որում հրապարակման մեջ Դուդաևի լուսանկարի կողքին պատկերված է եղել Գորշ գայլերի հիմնադիր հայատյաց թուրք գործիչ Ալփասլան Թյուրքեշի լուսանկարը։ Հիշեցնենք, որ Ռուսաստանում ավելի վաղ լուրջ դժգոհություն էր առաջացել, նաև դատապարտվել էր Թուրքիայում Դուդաևի անվան զբոսայգու բացումը։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն մեծ ծրագրեր են կազմել ընդդեմ Թուրքիայի։ Էրդողանը շտապում է լինելու է հետևյալը, թուրք քաղաքագետ Slim.am-ը գրում է։ Թուրք քաղաքագետ Ստամբուլի համալսարանի պրոֆեսոր Մեհմեդ Փերիչեքի կարծիքով Թուրքիան ճիշտ է ՆԱՏՕ-ի անդամ է, բայց իրականում այն դարձել է այս կազմակերպության թիրախը։ Ըստ վելուցաբանի ՆԱՏՕ-ի երկրները առաջին հերթին ԱՄՆ-ն աջակցում են Սիրիայում քուրդ անջատականներին, իսկ արևելյան միջերկրականում ստեղծել են հակաթուրքական բլոկ Ֆրանսիայի և Հունաստանի գլխավորությամբ և անգամ ռազմածովային զորավարժություններ են անցկացնում Թուրքիայի դեմ։ Այդ երկրներն են ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Հունաստանը, Հարավային Կիպրոսը։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն փաստորեն 2016 թվականին Թուրքիայում տեղի ունեցած հեղաշրջման կազմակերպիչներն են։ Ուստի Թուրքիայի և ՆԱՏՕ-ի միջև կան բազմաթիվ տարաձայնություններ, իսկ ՆԱՏՕ-ի ընդլայնումը վնասում է Թուրքիայի շահերին, քանի որ ընդլայնվելով Ռուսաստանի շրջափակելու պատրվակով արևելյան միջերկրականով Սիրիայով և այլ երկրներով ԱՄՆ-ն փաստաթիվ շրջափակում է նաև Թուրքիային։ Համաշխարհային իմաստով ՆԱՏՕ-ն նման ծրագրեր է մշակում Եվրասիական գրեթե բոլոր պետությունների դեմ՝ Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, տարածաշրջանի բոլոր այս մեծ երկրների դարավոր ավանդույթներով և հզոր տնտեսության պետությունների դեմ։ Այս երկրները խոչընդոտ են հանդիսանում այս տարածաշրջանում ԱՄՆ ազդեցության տարածման համար, և Վաշինգտոնը ցանկանում է վերացնել խոչընդոտները։ Այս առումով Անկարան, Մոսկվան, Թեհրանը, Բաքուն և Պեկինը պետք է համագործակցեն միմյանց հետ իրենց ազգային շահերն ապահովելու համար, ամփոփել է թուրք քաղաքագետը։ Էրդողանի վախերը։
Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, Armblog Info կետրոն գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ըստ Թուրք քաղաքագետ Անկարայի համալսարանի պրոֆեսոր Թոգրուլ Իսմայելի, Թուրքիայի համար ամենագլխավորը նոր պատերազմեր թույլ չտալն է։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ Թուրքիայի նախագահի նման տեսակետը ինչ-որ կերպ աջակցում է Ռուսաստանին, բայց պետք է նշել, որ այն փուլում, երբ Ռուսաստանը պատերազմ է մղում Ուկրաինայի դեմ, վերջինիս մեղադրելով ՆԱՏՕ-ի անդամ դառնալու ձգտման մեջ եւ հայտարարում, որ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին կարմիր գիծ է, այս պարագայում չի կարելի չընդունել եւ հաշվի առնել այն փաստը, որ այդ երկրների մուտքը Հյուսիսատլանտյան դաշին շատ լրջորեն կբորբոքվի ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև իրավիճակը։ Թուրքիան այս ամենը հաշվի առնում, չէ՞ որ այդ ամենը ուղիղ կազդի նաեւ Թուրքիայի վրա, ասել է քաղաքագետը։ Նրա խոսքով ի տարբերություն եվրոպական մյուս պետությունների, Թուրքիան լրջորեն տուժում է այդ ռազմական գործողություններից։ Դրանք խաթարում են Թուրքիայի տնտեսական կապերը, պատերազմ ուղղակիորեն ազդում է Թուրքիայի տնտեսության եւ նրա ռազմական ներուժի վրա։ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին ամենայն հավանականությամբ կսկսի ռազմական գործողությունների նոր փուլ ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջեւ։ Իսկ Թուրքիայի համար որպես միջտորր կարեւոր է հնարավորինս շուտ դադարեցնել ռազմական գործողությունները, նպաստել հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Դրա համար Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, ինչ որ պահի Անկարայի նույնիսկ գրեթե հաջողվեց կողմերի միջև փոխմբռնման կամուրջ հաստատել, սակայն Արևմտյան երկրների միջամտությունը դարձյալ հանգեցրեց հակամարտության հերթական բռնկմանը, նշել է քաղաքագետը։ ՆԱՏՕ-ն եւ ԱՄՆ-ն մեծ ծրագրեր են կազմել ընդդեմ Թուրքիայի։ Էրդողանը շտապում է լինելու է հետեւյալը, Թուրք քաղաքագետ Slim.am-ը գրում է։ Թուրք քաղաքագետ Ստամբուլի համալսարանի պրոֆեսոր Մեհմեդ Փերիչեքի կարծիքով Թուրքիան ճիշտ է ՆԱՏՕ-ի անդամ է, բայց իրականում այն դարձել է այս կազմակերպության թիրախը։ Ըստ վելուցաբանի ՆԱՏՕ-ի երկրները առաջին հերթին ԱՄՆ-ն աջակցում են Սիրիայում քուրդ անջատականներին, իսկ Արևելյան միջերկրականում ստեղծել են հակաթուրքական բլոկ Ֆրանսիայի եւ Հունաստանի գլխավորությամբ եւ անգամ ռազմածովային զորավարժություններ են անցկացնում Թուրքիայի դեմ։ Այդ երկրներն են ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Հունաստանը, Հարավային Կիպրոսը։ ՆԱՏՕ-ն եւ ԱՄՆ-ն փաստորեն 2016 թվականին Թուրքիայում տեղի ունեցած հեղաշրջման կազմակերպիչներն են։ Ուստի Թուրքիայի եւ ՆԱՏՕ-ի միջև կան բազմաթիվ տարաձայնություններ, իսկ ՆԱՏՕ-ի ընդլայնումը վնասում է Թուրքիայի շահերին, քանի որ ընդլայնվելով Ռուսաստանի շրջափակելու պատրվակով Արևելյան միջերկրականով Սիրիայով եւ այլ երկրներով ԱՄՆ-ն փաստաթիվ շրջափակում է նաեւ Թուրքիային։ Համաշխարհային իմաստով ՆԱՏՕ-ն նման ծրագրեր է մշակում Եվրասիական գրեթե բոլոր պետությունների դեմ՝ Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, տարածաշրջանի բոլոր այս մեծ երկրների դարավոր ավանդույթներով և հզոր տնտեսության պետությունների դեմ։ Այս երկրները խոչընդոտ են հանդիսանում այս տարածաշրջանում ԱՄՆ ազդեցության տարածման համար և Վաշինգտոնը ցանկանում է վերացնել խոչընդոտները։ Այս առումով Անկարան, Մոսկվան, Թեհրանը, Բաքուն և Պեկինը պետք է համագործակցեն միմյանց հետ իրենց ազգային շահերն ապահովելու համար, ամփոփել է Թուրք քաղաքագետը։ Էրդողանի վախերը։ Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, Armblog Info կետրոն գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ըստ Թուրք քաղաքագետ Անկարայի համալսարանի պրոֆեսոր Թոգրուլ Իսմայելի, Թուրքիայի համար ամենագլխավորը նոր պատերազմներ թույլ չտալն է։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ Թուրքիայի նախագահի նման տեսակետը ինչ-որ կերպ աջակցում է Ռուսաստանին, բայց պետք է նշել, որ այն փուլում, երբ Ռուսաստանը պատերազմ է մղում Ուկրաինայի դեմ, վերջինիս մեղադրելով ՆԱՏՕ-ի անդամ դառնալու ձգտման մեջ եւ հայտարարում, որ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին կարմիր գիծ է, այս պարագայում չի կարելի չընդունել եւ հաշվի առնել այն փաստը, որ այդ երկրների մուտքը Հյուսիսատլանտյան դաշին շատ լրջորեն կբորբոքվի ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև իրավիճակը։ Թուրքիան այս ամենը հաշվի առնում, չէ՞ որ այդ ամենը ուղիղ կազդի նաեւ Թուրքիայի վրա, ասել է քաղաքագետը։ Նրա խոսքով ի տարբերություն եվրոպական մյուս պետությունների, Թուրքիան լրջորեն տուժում է այդ ռազմական գործողություններից։ Դրանք խաթարում են Թուրքիայի տնտեսական կապերը, պատերազմ ուղղակիորեն ազդում է Թուրքիայի տնտեսության եւ նրա ռազմական ներուժի վրա։ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին ամենայն հավանականությամբ կսկսի ռազմական գործողությունների նոր փուլ ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև։ Իսկ Թուրքիայի համար որպես միջտորր կարևոր է հնարավորինս շուտ դադարեցնել ռազմական գործողությունները, նպաստել հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Դրա համար Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, ինչ որ պահի Անկարայի նույնիսկ գրեթե հաջողվեց կողմերի միջև փոխմբռնման կամուրջ հաստատել, սակայն Արևմտյան երկրների միջամտությունը դարձյալ հանգեցրեց հակամարտության հերթական բռնկմանը, նշել է քաղաքագետը։ Ռուսաստանը դրեց Հայաստանի Հանրապետության հարավի օտարման եւ միջանցքի բացման հարցը, լրագիր կետեմը գրում է։ Պուտինի եւ Լավրովի հայտարարությունները վկայում են, որ Մոսկվան անցել է Հայաստանի Հանրապետության հարավի օտարման եւ միջանցքը բացելու իրագործմանը։ Հաբ դիտորդներ ուղարկելու իմաստը ոչ թե եվրոպական դիտորդներին հավասարակշռելն է եւ Հայաստանի Հանրապետության հանդեպ հոգատարություն ցույց տալը, այլ ապագա հնարավոր ռազմական տեղակայումների համար ուսումնասիրությունները եւ հետախուզությունը։ Ռուսաստանը եւ Հաբը ոչ մի անգամ չեն դատապարտել եւ չեն պահանջել Բաքվի զորքերի
հերացումը Հայաստանի Հանրապետության տարածքից։ Լավրովը դեռ չի պատասխանել 1 տարի առաջ Իրանի ագնախարարի ուղիղ հարցին։ Ռուսաստանը կողմ է աշխարհակահաղական սահմանների փոփոխությանը։ Հասկանալի է, թե ինչու Բաքվի գործողությունները ռուսական պլանավորմամբ եւ առաջնորդությամբ են։ Կրեմլի ոչ պաշտոնական խոսնակները եւ Բաքվի նրանց գործընկերները պարզաբանել են խնդիրը։ Հայաստանը կշահի խողովակաշարերի անցկացումից։ Բազմից նշվել է, որ միջանցքը ներկայում ռուսներին պետք է նաեւ Թուրքիայի հետ կոր սխեմաների կառուցման համար, մասնավորապես էներգակիրների տարածման հարցում։ Այսօր Պուտինը հայտարարել է, որ Ռուսաստանը կարող է ստեղծել գազային խոշորագույն հանգույց Թուրքիայում Եվրոպայից գազ մատակարելու համար։ Դեպի Եվրոպա գազատարների վթարման եւ ռուսական գազի հնարավոր գնային առավելակետի սահմանման պարագայում Ռուսաստանը դիտարկում է Թուրքիայի միջոցով իր գազը վաճառելու տարբերակը։ Քանի որ եվրոպական շուկայում կորուստները հնարավոր չէ փոխհատուցել այլ շուկաներում, ռուսական գազը կվաճառվի որպես թուրքական։ Մոսկվան հույս ունի, որ այդպիսով Եվրոպան, որը կանգնած է էներգետիկ լուրջ խնդիրների առաջ, աչք կփակի այդ հանգամանքի վրա։ Այդ դեպքում անհրաժեշտ են նոր հաղորդակցություններ, ինչի համար էլ անհրաժեշտ է միջանցքը։ Եվ ինչպես խոստովանել է նույնիսկ Նիկոլ Փաշինյանը, դրա համար Ռուսաստանին խիստ անհրաժեշտ էր Արցախի եւ Հայաստանի հարավի օտարումը։ Պրահայից հետո էլ Փաշինյանը հայտարարեց, որ Ադրբեջանը համաձայն չէ հաղորդակցությունների բացման հայկական առաջարկին եւ պնդում է միջանցքը։ Ինչ անեմ, չի ստացվում այդպիսի տոնով։ Պուտինի օգնականը հայտարարել է, որ Աստանայում Պուտինը հանդիպելու է Ալիևի հետ։ Միևնույն ժամանակ ռուսական կողմն առաջարկում է Պուտին Ալիև Փաշինյան երկկողմ նոր հանդիպում անցկացնել։ Հայ-ադրբեջանական կարգավորմանը ԱՄՆ-ի եւ Եվրամիության ներգրավվածության դեմ կոշտ ռետորաբանությունը, չնայած Պուտինի այդ նույն օգնականի խոսքով, քննարկվում է նույն ռուսական օրակարգը։ Հայաստանին պատերազմով սպառնալիքները ընդհուպ ռուսաստանի դաշնության ԱԳՆ մակարդակով։ Խրիմի կամուրջի պայթյունի հայկական հետքերի թմբկահարումը ռուսական մեդիա հարթակում, հայ ռազմագերիների գնդակահարության տեսանյութերի տարածումը աշուշտ հայության դեմ հիբրիդային պատերազմի ու ճնշման շղթայի օղակներն են ռուսական պլանին համակերպելու համար։ Երևում է, իրենց ագենտուրային իշխանության եւ ընդդիմության ջանքերը բավարար չեն։